6 տարեկանում տղան կարդում է մասին, թե ինչպես է վիշապոցը կուլ տալիս իր զոհին եւ պատկերում է փղին կուլ տվածուցին։ Դա վիշապոցի պատկերն էր, սակայն մեծ ասակները նմանացնում են այն գլխարկի։ Տղան պատկերում է վիշապոցին նաեւ ներսից։ Մեծ ասակները խորհուրդ են տալիս տղային չզբաղվել հիմարությամբ եւ անցնել մաթեմատիկային աշխարհագրությանը եւ ուղղագրությանը։ Տղան հրաժարվում է նկարչի փայլուն կարիերայից եւ ընտրում ուրիշ մասնագիտություն։ Նա դառնում է օդաչու, սակայն շարունակում է ցույց տալ նկարը մեծ ասակներին եւ բոլորը ասում են, որ դա գլխարկ է։ Օթաչուն ապրում է միայնության մեջ, մինչև որ մի օր հանդիպում է փոքրիկ իշխանին։ Այսպես է սկսվում Անտուան դե Սենտ-Էքզյուպերիի հայտնի ստեղծագործությունը, որը տարիներ շարունակ մնում է մանուկների սիրելի պատմությունը։ Փոքրիկ տղայի քաջության, բարի ու մեծ սրտի մասին պատմող ներկայացման գլխավոր հերոսը ինքը փոքրիկ իշխանն է, ում բեմում մարմնավորել է 6-ամյա Տիգրան Դավթյանը։ Իր պարզությամբ ու անմիջականությամբ նա իսկական փոքրիկ իշխան էր։ Դուր է եկել, որովհետև ես գլխավոր դերն եմ, սա ինձ շատ է դուր եկել, որովհետև սա լավ հեքիաթ է։ Փոքրիկ իշխանը շատ լավն է, նա մոլորակն է գտնում շատ, բայց վերջում շատ տխուր է, որովհետև նա սարից ընկնում է և բարձրանում իր մոլորակը և ոչ մի տեղ չի գնում։ Ինձ դուր է եկել բեմը, որովհետև շատ գեղեցիկ է, ամեն ինչ շքեղ է և գեղեցիկ, որ մեծանամ ես այս թատրոնի տնօրենը կդառնա։ Մեկ գործողությամբ այլաբանական խաղը բեմադրել է Հայկ Պապյանը, երաժշտական ձևավորումը նույնպես նրանն է։ Խամաճիկների ներգրավմամբ ներկայացումը շատ գունեղ ու բազմաշերտ էր։ Խամաճիկներով ներկայացումը ինձ դժվար ասել նոր մոտեցում չկա աշխարհում ընդհանրապես ոչ մի ներկայացման մեջ երևի։ Ես ներկայացում վերջերս, ինչ վերաբերվում է նրան, որ երևի խամաճիկներով սա նոր է այստեղ, գուցե հա։ Մանուկների համար գրված, բայց մեծ ասակներին ուղված ստեղծագործությունը նորից հիշեցրեց մնայուն արժեքների մասին։ Դե, պետք է մի երկու թրթուր հանդուրժեմ, եթե ուզում եմ թիթեռների հետ ծանոթանալ։ Միայն սիրտն է սրատես, ամենագլխավորը աչքով չես տեսնի, բայց դու մի մոռացիր, որ հավիտյան պատասխանատու ես նրա համար, ում ընտելացրել ես։ Անտուան Էքզյուպերիի գեղեցիկ պատմությունից այս մեջբերումները մինչ օրը սարվում են։ Այս բեմադրությունն էլ մի գեղագիտական հիշեցում էր այն մասին, թե ինչպես մաքուր ու անմիջական մնալ այս բարդ ու խրթին աշխարհում։ Մարինե Մկրտչյան, Արտավազ Գրիգորյան, օր։